ոչ միայն բովանդակության, այլև ձերն էր կարևոր հակի առաջարկության մեջ, մենք ուղի որոշեցինք, որպեսի ձերի և բովանդակության ներդաշնակություն լինի։ Եվ եթե դուք ուշադրեք, երբ նախագահը նաև առաջացավ այդ խնդրին, որ եթե հակը ուզում էր, որ կոալիցիոն քաղաքական ուժերի դեմքերով երկխոսության սեղանին նստեն, ապա մենք համաձայն ենք նաև այդ ֆորմատին։ Եվ ահա սա այդ ֆորմատն է։ Բայց ի՞նչ հարցեր են։ Հարցերի ես ասեմ, որ այդ ձևավորումից հետո, երկխոսության խմբերի ձևավորումից հետո, կարծում եմ 10-նորյա ժամկետում տեղի ունենա այդ երկխոսության առաջին, այսպես ասած, բոլոր սեղանի քննարկումները։ Ես կարծում եմ, որ հենց այդ ժամանակ է, որ պետք է խոսվել այն օրակարգի մասին, որով պետք է առաջնորդվի երկու կողմերը։ Այսօր խոսել դեռ այն օրակարգի մասին, որը տեղի չի ունեցել, որը դեռ բովանդակությունը չի քննարկվել, մի քիչ ճիշտ չի լինի։ Ես կարող եմ հարցնել։ Ես ասացի, որ մենք արդեն կանգ առանք ձևի և բովանդակության ներդաշնակության վրա։ Այս առումով պետք է ասեմ, որ եթե խոսքը գնում է արտահայտությունների մասին, սա լինել չի կարող։ նման քննարկում կարծում եմ տեղի չի ունենա երկխոսության շուրջ, որովհետև մեզանից յուրաքանչյուրը հստակ հասկանում է, որ մենք նոր ենք ընդունել ընտրական օրենսգիրքը և հաշված ամիսներ են մնացել ընտրություններին, ընտրական օրենսգիրքը ըստ հոդվածների, դրույթների իրականացնելու համար բավարար ժամանակ է անհրաժեշտ, որպեսզի քաղաքական ուժերը պատրաստվեն դրան, բոլոր քաղաքական ուժերը, ինչպես նաև հակը, նույնպես պետք է պատրաստի այդ ընտրություններին, ուստի և մեծ անհրաժեշտ ժամանակը հազիվ թե բավականացնի այս ընթացքում մինչև ընտրությունները, որպեսզի մենք կարողանանք լիցենզավորել այն անդամներին, որոնց պետք է ուղարկեն հանձնաժողովի տեղամասեր, ձևավորվեն ընտրական հանձնաժողովները, ԿՀ-ի անդամները, իվերջո սրանք պրոցեսներ են, որոնց դուք մենք չենք կարող տեսնել ընտրությունները։ Ես ասեմ, որ օրինաձիր խմբակցությունը իր այս ներդաշրջանի աշխատանքները շատ լավ ավարտեց, 11 օրենքի նախագծերի հեղինակ և համահեղինակ է, ասեմ, որ դրանցից մի քանիսը մայր օրենքներ են և շատ կարևորում ենք։ Ես պետք է ասեմ, որ ուսակցությունը նույնպես շատ լավ աշխատանքներ է կատարել, կազմակերպչական բոլոր ուրեմն համայնքներում ձևավորել է իր կառույցները, մարտունակ է և պատրաստ է գնալու ընտրություններին։ Օրինակ երկիր կուսակության 14-ամյա պատմության մեջ երբևէ չի եղել, որ կուսակությունը որևէ կուսակության հետ միասնական գնա ընտրությունների։ Բայց ինչպես կուսակության նախագահ Արթուր Բաղդասարյանը ասաց իր վերջին հարցազրույցում, որ եթե հանկարծ կոալիցիոն քաղաքական ուժերի և երկրի ռազմավարությունից դրտված որևէ հարց առաջանա, որից ելնելով հնարավոր է առաջանա այդպես դաշինք, այն ժամանակ մեր քաղաքական ուժը նույնպես կքննարկի այդ հարցը։